Ահա թե ինչին է սպառնում Արցախի ճանաչումը։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցությունը զբաղվել է Արցախի անկախության ճանաչման բանաձևի մշակման հարցով։ Դա գաղտնի գործընթաց է եղել, սակայն այս պահին նպատակահարմար չէ այն իրականացնել։ Դրա մեջ կա նաև այդ հարցը, որը անընդհատ ասվում է. Արցախը ինչու չէ ճանաչում, ինչ սահմաններում, ինչ ձևով։ Այսինքն, եթե քաղաքական միավորը պատասխանատու միավոր է, ինքը պատասխանատվություն է կրում երկրի ճակատագրի այս պահին եղած իրավիճակի հետ կապված։ Մենք չենք կարող քայլեր անել, որոնք կվտանգեն որևէ մեկի կյանքը կամ որևէ պրոցես, հայտարարել է ԼՀԿ խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, ավելացնելով, որ կոնսուլտացիաներ են եղել համապատասխան մարմինների հետ, ում կյանքը ու ինչ պրոցես կարող է վտանգել Արցախի ճանաչումը։ Հիմա որքան հայտնի է կամ մեկ պրոցես Արցախի օկուպացիան ու հայաթափումը, Հայաստանի իշխանապողության վերածումը, եթե իհարկե այս օրերի ներքաղաքական խեղ կատակությունն էլ համարենք պրոցես, ըստ այդմ ստացվում է Արցախի ճանաչումը խանգարելու է օկուպացիոն և հայաթափությանը և ներքաղաքական խեղ կատակությանը, այն որ մեկը մյուսի օրգանական շարունակությունն են, կասկած չկա, ում է այդ դեպքում խանգարելու Արցախի ճանաչումը, Պուտինին ու թուրքերին, որոնք երակողմ համաձայնության շահառուներն են և ներքին կրկեսի մասնակիցներին։ Արցախի ճանաչման և կարգավիճակի որոշման անհրաժեշտության վերաբերյալ Ֆրանսիայի, Բելգիայի, Նիդերլանդների խորհրդարաններում ընդունված բանաձևերը սուր քննադատության ենթարկեցին Մոսկվայում ու Թուրքիայի կողմից։ Դրանց արժեքը ամեն կերպ նսեմացվեց հայկական քաղաքական դասի ու մեդիայի գերակշիռ մասի կողմից, դատելով ներքին փոխադարձ հրետորաբանությունից ու մերկացումներից, ինչպես նաև Մոսկվային օրը մի քանի անգամ հղվող երախտագիտությունից ու երակողմ համաձայնությունը ավելի լավ կատարելու խոսումներից, բոլորը նույն պլանի մեջ են, պարզապես մասնաբաժինների կռիվ է գնում։ Ինչ իրավիճակ է Սյունիքի Դավիթ բեկ գյուղում։ Սյունիքի մարզի սահմանամերձ Դավիթ բեկ համայնքում կյանքը բնականոն շարունակվում է։ Համայնքի ղեկավար Բենյամին Պողոսյանը լրագիր կետեմի հետ զրույցում ասաց, որ խուճապային տրամադրություններ չկան համայնքում ու սահմանին։ Նշենք, որ պատերազմի օրերին Դավիթ բեկը Թշնամու կողմից հետակոծված համայնքներից է։ Դավիթ բեկը խոշորացված Կապան համայնքի կազմում է։ Թշնամին սահմանից մոտ 1.5 կիլոմետր հեռավորության վրա է։ Բայց դա այսօրվանից չէ, Ադրբեջանը իր սահմանն ունի, մենք էլ մեր։ Մեր հողերից ոչ մի կտոր չի մնացել այն կողմում, մենք մեր դիրքերում ենք, մեր պետական սահմանը չի խախտվել Ադրբեջանի կողմից, ադրբեջանցիները իրենց դիրքերում են, առաջ խաղացում ու հետ խաղացում չկա, մեր տղերքը իրենց պոստերում են, 5-րդ բանակային կորպուսը այնտեղ է, ասաց համայնքի ղեկավարը։ Սյունիքի մարզի Արավուս համայնքի տարածքում օրերս ադրբեջանական ուժերը առաջ էին եկել։ Դավիթ բեկի գյուղապետը ասում է, որ իրենց գյուղի տարածքում իրավիճակը հանգիստ է, կրակոցներ ու առաջխաղացում չկա։ Պողոսյանի խոսքով գյուղացիները չեն գնացել, մնացել են գյուղում, իսկ ովքեր լքել էին գյուղը պատերազմի օրերին, վերադարձել են, սովորական իրենց առօրյա կյանքով ապրում են։ Մարդիկ իհարկե այսքանից հետո տրամադրությունները ոնց պետք է լինի, մինչև նոյեմբերի 9 կանայք և երեխաները դուրս էին բերվել գյուղից, բայց հիմա այստեղ են, հետ են եկել, այս պահին դպրոցը բաց է, երեխաները դպրոց են գնում, յուղացիներն էլ իրենց առօրյա կյանքով ապրում են, նշեց նա։ Այդուհանդերձ համայնքի ղեկավարը չի բացառում, որ արտագաղթ կարող է լինել գյուղից, ինչպես են շարունակելու ապրել հետագայում։ Համայնքի ղեկավարը ասում է, կապրենք, կտեսնենք, այս պահին չեմ կարող ասել, թե ինչ կլինի, թող սահմանները ճշտեն, դրանից հետո կերևա, ասաց նա։ Բենյամին Պողոսյանը կարևոր խնդիր է համարում սահմանների ճշգրտման հարցերը, հիմա GPS-ով են առաջնորդվում, բայց 1985-86 թվականներին սահման են ճշգրտել, մի հատ էլ 1935-36 թվերին են ճշգրտել, հիմա ո՞ր սահմանով են իրենք ճշգրտելու, հետո սահմանը ճշգրտելուց պետական մարմիններից պետք է մարդ լինի, որ գա խոսի, ես գիտեմ որն է ճիշտը, բայց եթե թուրքը ասի հետ գնա, ես ո՞նց կարամ ճշտեմ, պետական մակարդակով է այդ հարցը, թող գնան, պետական մակարդակով լուծեն, ասաց համայնքի ղեկավարը։ Քոչարյանից ու Սարգսյանից հետո նախագահը այցելել է խորհրդարան։ Հայաստանում ստեղծվում է որոշակիորեն պատային իրավիճակ։ Իշխանության փոփոխության առավել արմատական հարցադրումով քաղաքացիական անհնազանդության ակցիաներ սկսած ընդդիմադիր Բևեռը չունի
հասարակական բավարար աջակցություն այդ ճանապարհով արագ հաջողության համար։ Միևնույն ժամանակ ունի բավարար ռեսուրս լարվածությունը պահելու համար։ Քաղաքական ղեկավարությունը ունի հանրային, այսպես ասած, պասիվ վստահություն, որը այս փուլում ավելի շուտ ծնուցվում է արմատական ընդդիմության հանդեպ անվստահությունից, ոչ թե ինքնին գեներացվում քաղաքական իշխանության հանդեպ հանրության ուղիղ վերաբերմունքից։ Վստահության այդ ռեժիմը միաժամանակ նաև ծանր պարտության հոգեբանական խիտ նստված կողմբարոյական բեռը իրենց հերթին թույլ չեն տալիս քաղաքական ղեկավարությունը գործել առավել անկաշկանդ և էական կենտրոնացում ապահովել ներքին ու արտաքին հարցերի կառավարման արդյունավետության ուղղությամբ։ Պատային իրավիճակը ստեղծվել է ներսում, թե կառավարվում է դրսից, սա կարող է լինել առանձին խոսակցության առարկա, թեև դա ինքնին հույժ կարևոր խոսակցություն է, բայց բոլոր դեպքերում ակնառու է, որ պատի հաղթահարման լուծումները պետք է լինեն ներսում, եթե անգամ պատի կառավարման ղեկը կամ վահանակը դրսում է։ Որևէ լուծում հնարավոր չէ, եթե չի հաղթահարվում նպատակների, այնպես ասած, բացարձակությունը ու դիրքորոշումների բևեռացվածությունը։ Դա ներկայումս ոչ միայն չի հաղթահարվում, այլև ունի խորացման միտումներ։ Ավելի ու ավելի ակնառու է դառնում թերևս այն, որ Հայաստանի ներքաղաքական խորացող վիճակը չի կարող ավարտվել որևէ կողմի հաղթանակով կամ պարտությամբ։ Այդ վիճակը կարող է ավարտվել միայն Հայաստանի հաղթանակով, եթե հնարավոր լինի գալ դեպի արտահերթ ընտրություն տանող ճանապարհային քարտեզի շուրջ քաղաքական համընդհանուր կամ գերակա համաձայնության, կամ էլ Հայաստանի պարտությամբ, եթե այդ համաձայնության հեռանկարը ձգվում է և խորանում է բևեռաց։ Ըստ ամենայնի, այդ ուղղությամբ է աշխատանք սկսել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, որը նախորդ օրերին հանդիպել էր նախկին երկու նախագահներին՝ Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչարյանին, իսկ դեկտեմբերի 11-ին արժե նախագահ Արարատ Միրզոյանին։ Կա այդպիսի հաջորդականության առումով պատճառ հետևանքային կապ, և արդյոք Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպումների արդյունքում ուրվագծվել կամ ուրվագծվում է դիրքավորումների և իրադարձությունների հետագա ընթացքի վերաբերյալ նոր մոտեցում կամ մոդել, որը ներկայացվել է խորհրդարանի նախագահին։ Ընդ որում թերևս դետալ է, սակայն ուշագրավ այն, որ Արմեն Սարգսյանը ինքն է այցելել խորհրդարան։ Իրանի կոշտ արձագանքը տխուր պատկերի ֆոնին։ Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Զարիֆը Թվիտերյան գրառումով շատ կոշտ է արձագանքել Բաքվի ռազմական շքերթում Էրդողանի խոսքերին։ Զարիֆը հայտարարել է, որ Էրդողանը հավակնություն է ներկայացնում Իրանյան տարածքների և Ադրբեջանի սուվերենության նկատմամբ։ Իրանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ ոչ ոք իրավունք չունի խոսելու մեր սիրելի Ադրբեջանի մասին։ Իրանի արտգործնախարարի կոշտ հայտարարությունը վկայում է Իրանի բավականին լարված տրամադրության մասին, որովհետև խոսքը վերաբերում է արտգործնախարարի մակարդակով Թուրքիայի նախագահի մակարդակ հղվող նախատինքի մասին։ Միևնույն ժամանակ Իրանի վարկագիծը թողնում է բավականին հակասական տպավորություն, այդ իմաստով նաև ընդհանուր առմամբ ստեղծելով տխուր պատկեր։ Իրանի Մեջլիսի նախագահ Մոհամադ Բաղեր Գալիֆան օրերս Թեհրան այցելած Ադրբեջանի արտգործնախարարի հետ հանդիպմանը հայտարարել էր, որ Ադրբեջանում վարձկանների ներկայությունը ու Իսրայելի աշխուժությունը սպառնում են ռեգիոնի անվտանգությանը։ Դրան զուգահեռ Իրանի արտգործնախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը Թվիտերյան գրառում էր արել, որտեղ նա նշել էր, թե Իրանը ողջունում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը։ Մինչդեռ ողջունել Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը նշանակում է, որ Իրանը գործնականում ողջունում է իր պարտությունը, որովհետև այն, ինչ կոչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնում, մեծ հաշվով սպառնալիք է Իրանի անվտանգությանը, ինչի մասին Բաքվի արտգործնախարար Բայրամովի հետ հանդիպմանը ասել է հենց Իրանի Մեջլիսի նախագահը։ Ավելին, Փաստորեն Զարիֆը ինքը մի քանի օր անց նույնը խոստովանում է Էրդողանի մասին իր գրառումով, իսկ Էրդողանը ելույթ է ունենում որպես հաղթող, ընդ որում ոչ միայն Հայաստանի, այլև գուցե առաջին հերթին հենց իր ռեգիոնալ գլխավոր մրցակիցներին՝ Ռուսաստանին և Իրանին հաղթող։ Եվ եթե նոյեմբերի 9-ով Ռուսաստանը ստացավ հաղթանակի իր բաժինը, ապա ինչ է ստացել Իրանը, մեծ հարց է, կամ ավելի շուտ այդ հարցը արդեն ունի ցավալի պատասխան՝ ոտնձգություններ Իրանի սահմանների և էլիտայի ներկայացուցիչների հանդեպ։ Խոսքը օրերս տեղի ունեցած սպանության մասին է, երբ Թեհրանում անօթաչու սարքից կառավարվող հրազենից սպանվեց
այդ երկրի միջուկային ծրագրի ղեկավարներից մեկը, հայտնի ֆիզիկոս Մահսեն Ֆախրեզադեն։ Իրանը Արցախի դեմ պատերազմում թողեց տխուր տպավորություն, գործնականում անկարող լինելով չեզոքացնել իր համար առանցքային սպառնալիքներ, որոնք պատերազմի դադարից մի քանի օր անց ուղիղ ձևով դրսևորվեցին Թեհրանում միջուկային ծրագրի ղեկավարներից մեկի հայտնի ֆիզիկոսի սպանության տեսքով։ Այս պայմաններում Թեհրանը մի շարք հասկանալի պատճառներով ստիպված է ողջունել Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը, մի բան, որ սպառնում է Իրանի տարածքային ամբողջականությանը, բայց Հայաստանի հարավային հարևանը ունի սեփական շահը ավելի կոշտ կերպով պաշտպանելու հնարավորություն։ Ցավալի է այն, որ զանազան տարբերակներով այստեղ արդարացում է փնտրվում այն, թե Հայաստանը առաջացրել էր անվստահություն Իսրայելի հետ հարաբերություն կարգավորելու իր մտադրությամբ։ Ստացվում է, որ Ադրբեջանը չէր առաջացրել մտահոգություն, Իսրայելին փաստացի տալով Իրանի դեմ տեխնոլոգիական պլացդարմ, իսկ Հայաստանը, որ ընդամենը մտորում էր հարաբերության աստիճանի բարձրացման մասին, մտահոգել էր Իրանին։ Իրանի պարագան գործնականում մտահոգիչ է, որովհետև Կովկասում Թեհրանի դերակատարման թուլացումը հարվածում է հայկական շահերին։ Թույլ Իրանը բալանսի էական խախտում է, և այստեղ շատ կարևոր է, թե որքանով կարդարանա ԱՄՆ-ն նոր վարչակազմի Իրանյան ուղղությամբ գործակցության վերականգնմանը միտված քաղաքականության սպասումը։ Արցախի հյուսիսային սահմանում իր մասնագիտական պարտքը կատարելիս քունքի ու մեջքի շրջանում վիրավորում ստանալուց հետո բժիշկ Հայկազ Հարությունյանը հրաժարվել է իջնել դիրքերից։ Նա տղաներին միայնակ չի թողել, մինչև ռազմական գործողությունների ավարտը մնացել է այնտեղ բուժել իր վերքերն ու մերքաջերին։ Նա Արցախից վերադարձել է նոյեմբերի 24-ին, այն օրը, երբ դիրքերից իջել է ստորաբաժանումը, որի կազմում ընդգրկված է եղել նաև ինքը։ Հայկազի բժիշկ հոր ու ապագա բժիշկ եղբոր Արսենի հետ զրուցելու առիթ ունեցել ենք։ Այդ օրերին Հայկազը դեռ Արցախում էր և հնարավոր չէր վերջինիս հետ հարցազրույց անցկացնել։ Խոսելով Արցախ մեկնելու իր որոշման մասին, բժիշկն ասում է, որ պատերազմի առաջին օրն Արցախ մեկնելիս չի մտածել կվերադառնա թե ոչ։ Միայն վստահ էր, որ Արցախում իր կարիքը կա և անվարան մեկնել է։ Նույն անձնուրաց հայրենասիրությամբ նա Արցախ է մեկնել նաև ապրիլյան պատերազմի օրերին։ Տեղեկանալով, որ պատերազմը սկսվել, զանգահարեցի իմ աշխատավար և ասացի՝ գնում եմ Արցախ։ Երբ ինձ հարցրին, որքան ժամանակով, պատասխանեցի՝ մինչև վերջին զինծառայողը կվերադառնա։ Ես վերադարձա նոյեմբերի 24-ին, երբ իմ ստորաբաժանում նիչավ դիրքից ու ինձ վստահեցրին, որ իմ կարիքն այլևս չեն զգում։ Եթե իմ կարիքն Արցախում զգան, ապա ամեն վարկյան պատրաստ եմ մեկնել, ասում է Հայկազ Հարությունյանը։ Խոսելով վիրավորում ստանալու օրվա մասին, Հայկազն ասում է, որ իրեն տանջում են ոչ թե իր ստացած վերքերը, այլ ընկերների կորստի ցավը։ Հոկտեմբերի 31-ին, երբ ես վիրավորում ստացա, իմ կողքին էին ընկերներս Կիմն ու Մայիսը։ Աննկարագրելի ցավ եմ ապրել, Կիմն ապագա բժիշկ էր ու թեև կամավոր մարտի դաշտ էր մեկնել որպես զինվոր, բայց պատրաստ էր նաև իր մասնագիտական առաքելությունն իրականացնել։ Իմ ընկերների նահատակությունը և մյուս ցավալի ու անդառնալի կորուստները ինձ ստիպեցին վերարժևորել կյանքը և հասկանալ, որ ես այլևս չեմ ապրում ինձ համար։ Ապրում եմ իմ ընկերների 18-ից 20 տարեկան քաչ զինվորների հիշատակի համար, ասում է Հայկազը։ Վիրավորում ստանալուց հետո նա կարճատև զրույց է ունեցել ծնողների ու եղբոր հետ և նրանց վստահեցրել, որ իր ստացած վիրավորումը լուրջ չէ։ Ասել է, ոչ մի դեպքում տղաներին միայնակ չի թողնի։ Ընտանիքի անդամները հակառակը չեն պնդել, նրան չեն համոզել իջնել դիրքերից, հարգելով Հայկազի որոշումը։ Հայրենիքին ու տղաներին օգնելու ու մեր քաջերի շնորհակալությամբ ու վստահությամբ լի ինձ ուղված հայացքներն ու քաջալերով խոսքերն ինձ ուշ տվեցին, որպեսզի հաղթահարեմ դժվարությունները և պատվով կատարեմ իմ պարտքը մարտի դաշտում, նշում է բժիշկը։ Այս ամենի մասին այսօր եմ կարողանում խոսել, իսկ այնտեղ մտածելու ժամանակ անգամ չկար։ Մեր գործն այնպիսի շարժման մեջ էր, որ մտածելու, երազելու հիշողության մեջ ինչ-որ բան դաջելու ժամանակ չկար։ Եղել են նաև դեպքեր, երբ պայմանները նրան թելադրել են կատարել այնպիսի բժշկական միջամտություններ, որոնք նախկինում չէր արել։ Բայց մեր քաջերի կյանքը փրկելու մղումը օգնել են ուժ գտնելու հաջողությամբ կատարել մասնագիտական առաքելությունը։ Հայկազն ուսանողական տարիներից էր առաջամարտիկ, աստիճանաբար մասնագիտական փորձ է ձեռք բերել և թրծվել։ Հայրենի գյուղ Արենի վերադառնալուց հետո 2 օր է ընտանիքի հետ է անցկացրել։ Նա վերադարձել է Երևան, շարունակելով իր գործը գտնվել հիվանդների կողքին։ Մեր զրույցի ավարտին Հայկազն ամփոփում է. Մեր քաջերի թափած արյունը, նրանց գործած սխրանքները և անմահ հիշատակը մեզ պարտավորեցնում են հայրենիքի և միմյանց նկատմամբ լինել հոգատարու պատասխանատու։ Եթե ամեն մեկն իր տեղում գործի բարեխղճորեն ու հայրենիքը սիրի անձնուրաց սիրով, ապա կվերականգնենք մեր կորցրածը հաղթողի պատիվը։